Երևանի քաղաքապետարանը վարչական դատարանից պահանջում է չիրազեկված հավաքներ կազմակերպելու համար պատասխանատվության ենթարկել ակտիվիստ Շահեն Հարությունյանին։ Վերջինս Սասնա ծռեր խմբին հասցրած Արթուր Սարգսյանի մահվան օրը մարտի 16-ին, ապա մարտի 17-ից 20-ը մասնակցել է ինքնաբուխ հավաքների։ Առաջին դատական նիստին Շահենի պաշտպանը դատարանին միջնորդեց քաղաքապետարանի 4 հայցերը միավորել և քննել մեկ գործի շրջանակում։ Քաղաքապետարանի ներկայացուցիչ Արամ Աբովյանը առարկեց 4 գործերը միավորելու պաշտպանական կողմի միջնորդության դեմ։ Մի դեպքով հավաքը իրականացվել է, երբ կազմակերպել եւ իրականացվել է ազատության հրապարակով, մի այլ դեպքով նշած գործերով, ինչպես հարգելի ներկայացուցիչ նշումա, մեկ այլ գործով հավաքը իրականացվել է Սայատնովա, Նարբանցյան օբոսկերով, մի ուրիշ դեպքով իրականացվել է Մաշտոցի կուրակով, ի վերջո գործի հանգամանքները տարբեր են, պարզապես իրավական սուբյեկտն է հանդիսանում նույնը։ Հավաքները բոլորը վերաբերել են միևնույն նպատակին, կազմակերպել են Շահեն Հարությունյանի կողմից, և թե մի հավաքի պարագայում և թե ինչուցիամբ ընթացել, կարծում եմ, որևէ նշանակություն չունի։ Արդյոք դատարանը 4 գործերը կմիավորի, դատավոր Կարեն Զարիկյանը որոշում կկայացնի մինչև հունիսի 22-ը, վարչական գործերից երկրորդի անցկացման օրը։ Ցեղակրոն կուսակցության առաջնորդ Շահեն Հարությունյանի որդու պաշտպանը պնդեց, իրենք առարկում են քաղաքապետարանի հայցի դեմ, բայց հիմնավորումներով կխոսի դատական հաջորդ նիստի ժամանակ։ Գնահատականի հարցում Շահեն Հարությունյանն այդքան չի սպասի։ Շինծում եղածանք են, քանի որ բազմիցս նշել եմ, հարթական անգամ նշեմ, մեր ցույցերի ընթացքում, որոնք եղել են բացառապես ինքնաբուխ հավաքներ, որոնց հաջորդել են երթեր, Երևանի ոստիկանապետ պարոն Սիրադեղյանը բազմաթիվ անգամ նշել է, որ այո, ձեր հավաքը համապատասխանում է ինքնաբուխ հավաքի այդ շրջանակներում, օրենքի շրջանակներում, ոստի և չունենք մենք իրազեկում ներկայացնելու որևէ կարիք։ Այդ պարագայում ինչն է Երևանի քաղաքապետարանին դրդել ընդդեմ Շահեն Հարությունյանի հայցեր ներկայացնել։ Քաղաքական հետապնդումներ իմ նկատմամբ, որպեսզի հնարավորինս խոչընդոտեն իմ հանրային գործունեությունը։ Շահեն Հարությունյանը վստահ չէ, որի վերջո իրավունքից ու օրենքից բխող դատական ակտեր կկայացվեն, ըստ նրա կա երկու տարբերակ, կամ դատավորը կգործի օրենքի շրջանակում մերժելով քաղաքապետարանի հայցերը, կամ էլ կգնա ոչ օրինական ճանապարհով և կտուգանի իրեն, տուգանքի չափը թողնված է դատարանի հայեցողությանը։